Շնորհակալություն, սիրելի հայրենակիցներ, կարծում եմ, երբ մենք խոսում ենք մարդու իրավունքների մասին, առաջնային գաղափարը, որ շատերիս մոտ վրա է հասնում, այն է, որ իսկապես 20-րդ դարում մարդու իրավունքները սկսեցին սրընթաց զարգանալ, 20-րդ դարը մարդու իրավունքների, հենց նույնիսկ իրավունքի գերակայության սկզբունքի ձևավորման շրջանն էր, բայց 21-րդ դարում մենք սկսեցինք տեսնել նաև մարդու իրավունքների ճգնաժամը։ Դա հատկապես տեսանք 44-օրյա պատերազմի ընթացքում և պատերազմից հետո, որովհետև եթե մենք խոսում ենք դեռևս ռազմագերիների առկայության մասին, դա մարդու իրավունքների դասական իմաստով ճգնաժամն է։ Երբ մենք խոսում ենք փաստացի պատանդի կարգավիճակում գտնվող մարդկանց մասին, թշնամական երկրում, պատերազմի դադարման պայմաններում, դա միջազգային իրավունքի շատ մեղմ ասած խայտառակ խախտում է։ Դա մարդու իրավունքների ճգնաժամ է։ Ցավալիորեն դրան այն երկրները, տերությունները, որոնք մշտապես հետևողական են եղել դրանց ձևավորման տեսանկյունից, արմատավորման, այդպիսի վարքագիծ առնվազն մինչ այս պահը, ինչ ես այս խոսքը ասում եմ, չեն դրսևորում։ Մարդու իրավունքների մշտական հանձնաժողովը ազգային ժողովում բնականաբար կարծում եմ առաջնային հարցերից մեկը հենց պետք է դիտարկի մեր տղերքի ռազմագերիների անհապաղ վերադարձի ապահովման ուղղությամբ գործողությունների կատարումը։ Բայց բնական է նաև, որ այդ գործողության կատարման ամբողջական պատասխանատվությունը կրում է իշխանություն, կրում է նոյեմբեր ամսից մինչ օրս։ Այն, թե ինչ ձևով դա պետք է իրացվի, ինչ ձևով կարող էր իրացվել, ենթադրենք միգուցե որոշներին պետք էր թշնամական երկրից շուտ չհանձնել, այդ հարցերին չեմ ցանկանում անդրադառնալ, որովհետև եթեներով չեմ կարծում այս հարցը կարող է լուծվել, բայց առնվազն մարդու իրավունքների պաշտպանության մշտական հանձնաժողովը կարող է իրացնել որոշակի գործիքակազմ, վստահ եմ կիրացնի։ Մյուս հանգամանքը, որը կարելի ասել մարդու իրավունքների տեսանկյունից չենք կարող չնշել, դրա մասին ի դեպ կան նաև միջազգային զեկույցներ, այնպես չէ, սա խոսվում է միայն Հայաստանի Հանրապետության ներսում։ Մարդու անձնական ազատության իրավունք։ Խոսքը չի գնում նրա մասին, որ գիտեք պետք է քրեական հետապնդում չհարուցվի, թող հարուցվի։ Խոսքը գնում է նրա մասին, ինչի համար է կալանավորումը որպես ֆետիշ դիտարկվում, ինչի համար, պատճառը որն է դրա։ Իդեպ միջազգային փորձում շատ տարբեր երկրների, նույնիսկ այսօր ձևակերպում եղավ մի քիչ փակ երկրներ, այդ մի քիչ փակ երկրներում է կալանքը որպես ծայրահեղ միջոց է դիտարկվում։ Բոլոր այլ խափաման միջոցների բացառման դեպքում նոր միայն կալանավորումը կարող է դիտարկվել իրավաչափ, բայց մենք քաղաքական բնույթի գործերով տեսնում ենք մշտապես հակառակ պատկերը, մշտապես։ Եվ ես հատուկ եմ հենց կարելի ասել որպես ավանդույթ նույնիսկ ուզում եմ ձևավորեմ այս հարցով։ Ես այո կոնկրետացնելու եմ, միշտ էլ տրոհելու եմ այն դատավորներին, որոնք դատավոր են եւ այն դատավորներին, որոնք դատավոր չեն։ Ուղղակի կարգավիճակը ունեն դրա, որովհետև ոչ մի ներքին կամքը չունեն դատավոր լինելու։ Զուտ, քանի որ հաճախ միշտ խոսվում է, չէ, նախկին ժամանակ, ներկա ժամանակ եւ այլն, այն դատավորները, որոնց ես դատավոր եմ համարում, 2016 թվականին էլ էին կալանավորման միջնորդություններ մերժում, 2018 թվականին էլ էին մերժում, եւ կան դատավորներ, որոնք 16 թվականին էլ էին բավարարում, 18-ին է, 19-ին է, 20, 21 վերջ չկա կատարելությանը նշվածների համար։ Բոլոր դեպքերում մենք այսօր ապրում ենք մի իրականության մեջ, որ հենց ընդդիմադիր խմբակցության պատգամավորներ երկու ուղղակի չեն կարողանում գալ ազգային ժողովի նիստերի դալիճ։ Դե ուղղակի չեն կարողանում։ Չեն կարողանում, որովհետև դատախազությունը չի ուզում։ Չեն կարողանում, իդեպ Մխիթար Զաքարյանի դեպքը առնվազն այն բոլոր իրավաբանները, որոնք կլսեն այս խոսքս, կարծում եմ զավեշտը շատ հստակ կպատկերացնեն։ Դատավորը Մխիթար Զաքարյանի գործով ասել է, որ ես հասկանում եմ, որ այստեղ ոնց որ անձեռմխելիության հարց կա, բայց ես չեմ կարա դա քննարկեմ, որովհետև ես մենակ կարամ գրավ քննարկեմ կամ չքննարկեմ, բայց քանի որ դուք անձեռմխելիության հարց եք բարձրացնում, ես չեմ կարա դրան անդրադառնամ։ Այս մակարդակի արդարադատության մասին է խոսքը։ Իդեպ դատավորն էլ, որը դա արել է, Մանվելն է Շավերդյան, որը իդեպ էլի մեր գործընկեր պրոֆեսոր Չարչյանի դեպքում
հայտարարել էր, որ ժամը 20:00-ին դատական ակտը կհրապարակի ու տեղեկություն չկար դատավոր Շավերդյանի մասին։ Ուղղակի չկար։ Վարկածներ կար իդեպ, որ նենց ստացվեց, որ ինքը գործը քննեց, ձերբակալման դեմ բողոքներ, հայտարարեց, որ 20:00-ին կլինի դատական ակտի հրապարակում, հետո անհետացավ։ Վարկածներից մեկը այն էր, որը ԱԱԾ-ում էր։ Թե օրինակ դատավորը, որը խորհրդակցական սենյակում է, այ օրինակ շատ հետաքրքիր հարց է, չէ՞։ Խորհրդակցական սենյակը միշտ ասոցացվում է ինչի հետ, որ դատավորը գնացել է մտածի դատական ակտ կայացնելու մասին։ Դե հələ պատկերացրեք դատավորը այդ խորհրդակցական սենյակից է անհետանում, շենքից է անհետանում ու ժամերով չի գալի։ Տեղեկություն չի լինում այդ դատավորի մասին։ Դա եղել է մի 2 ամիս առաջ։ Ու այդ նույն դատավորը բնական է, չէ՞, որ այդ կոնսուլտացիաներից հետո հիմա նույնիսկ ստացվում է Մխիթար Զաքարյանի դեպքում անձեռնմխելիության հարց չի կարող քննել։ Սա նորմալ չի, սիրելի հայրենակիցներ։ Ու այն քաղաքական հետապնդումները, որոնք կան, վստահ եմ ձեզ ասում, կարող են չլինել։ Ինչն է դրա դրդապատճառը, կարծում եմ մենք նախընտրական քարոզարշավի ընթացքում բառացիորեն լսում էինք դրա մասին, զգուշացվում էր դրա մասին, հիմա էլի կատարածվում։ Բայց եթե դա չի քաղաքական հետապնդումը, ո՞րն է։ Մյուս հանգամանք։ Իսկապես ես եւս չափազանց կարևորում եմ զանգվածային լրատվության միջոցների աշխատանքը։ Կարծում եմ դա նաև միայն զուտին սուբյեկտիվ գնահատականը չէ։ Խոսքի ազատությունը երաշխավորված է Հայաստանի Հանրապետության Սահմանադրությամբ, Եվրոպական կոնվենցիայով, մի շարք այլ միջազգային իրավական փաստաթղթերով, եւ դա բնական է։ Խոսքի ազատության վերաբերյալ առնվազն վերջին 10 տարիների ընթացքում, եթե դիտարկենք, մշտապես դինամիկան գնացել է դեպի բարձրացման։ Երբ որ ապաքրեականացվեց զրպարտությունը եւ վիրավորանքը, մենք իդեպ համարվեցինք եվրոպական տարածաշրջանում շատ հազվագյուտ երկիր, որը ապաքրեականացրեց առհասարակ։ Օրինակ Գերմանիան, Ավստրիան, կարծես թե բոլորի համար պարզ է, չէ՞ որ ժողովրդավարական երկրներ են։ Այնտեղ քրեական պատասխանատվության գործիքակազմը կա, Հայաստանում չկա։ Հիմա ինչ ենք մենք անում։ Այսինքն գնում ենք դեպի մի քիչ ավելի փակ երկիր դառնալու, թե ոնց որ գնում ենք բոլոր դեպքերում ավելի բաց երկիր դառնալու։ Ստեղ ձևակերպումը, որը օգտագործվում է, որ պետք է գործունեությունը համակարգվի։ Ես նույնիսկ մեկ այլ բառ էլ կարող եմ ավելացնել՝ կանոնակարգվի։ Այդտեղ կարծես թե որևէ մեկի համար խնդիր չի կարելի։ Ես կարծում եմ լրագրողների համար էլ խնդիր չի լինի, եթե իրենց գործունեությունը համակարգվում է, կանոնակարգվում է, խնդիրը գալիս է այն պահին, երբ այն սահմանափակվում է։ Իսկ իրականում, եթե ես օրինակ ուսումնասիրել եմ ազգային ժողովի կողմից ընդունված այդ որոշումը, որով հենց այդ սահմանափակումները նախատեսվել են, դրանք հենց դասական իմաստով սահմանափակում են։ Օրինակ լրագրողը ինչպես պետք է սահմանափակված լինի գլխավոր քարտուղարի որոշմամբ, այլ ոչ թե падգամավորի։ Սա իդեպ որպես օրինակ եմ բերում։ Կամ ենթադրենք օթյակում գտնվել է լրագրողի կողմից, սրա մասին իդեպ նաև մարդու իրավունքների պաշտպանն է հայտարարություն տարածել։ Նույնիսկ ամենաթեժ պայմաններում, եթե լրագրողը օթյակում գտնվելով իր անվտանգությանը սպառնալիք չկա, ինչի պետք է իրենց հարկադրաբար այնտեղից հեռացնեն։ Ինչի համար, այսինքն հանրային շահը ո՞րն է, որ լրագրողները նույնիսկ չկարողանան օթյակում լինել։ Ենթադրենք, եթե դահլիճում են եւ իրենք եւս ականատես են լինում նման ծավալի առնվազն զինվորական համազգեստի տպավորություն թողող մարդկանց ներկայության պայմաններում են լինում, դա մի քիչ այլ է։ Ենթադրենք լրագրողների անվտանգության հարց կարող է առաջանալ, բայց օթյակում ինչը կարող է լինել խնդիրը։ Ամփոփելով խոսքս, ես կարող եմ ասել, որ հենց երկու ընդդիմադիր խմբակցություններից մեկին կողմից երկու մշտական անձնաժողովների ներկայացվածությունը ունենալը որպես նախագահի եւ մեկ այլ ընդդիմադիր խմբակցությանը ներգրավել այս գործընթացում, դա հենց ժողովրդավարության սկզբունքի իրացումներից է։ Դոնթի բանաձևով, եթե հաշվարկը կատարվում է, այո, 3 մշտական անձնաժողովներն էլ վերապահվում էին մեկ ընդդիմադիր խմբակցության։ Բայց ես կարծում եմ, սա նաև հենց օրենսդրական այն հերթական խնդիրներից մեկն է, որը ընտրական օրենսգիրքը ունի, որ ինքնին ի սկզբանե չէր երաշխավորում մեկ այլ ընդդիմադիր խմբակցության կողմից ներկայացվածությունը մշտական հանձնաժողովներում որպես նախագահի։ Քանի որ ի վերջո մշտական հանձնաժողովի նախագահ լինելը նաև երաշխավորում է ազգային ժողովի խորհրդում մասնակցություն։ Եվ եթե ընդդիմադիր խմբակցություններից մեկը նման գործիքակազմը ավելի նվազ է կարողանում իրացնել, քան մյուսը, կարծում եմ սա իսկապես նաև օրենսդրական խնդիր է։ Բայց մյուս կողմից նաև հենց Հայաստան խմբակցությունը հավատարիմ մնալով հենց այն
կարելի ասել սկզբունքային մոտեցումներին, որոնք ներկայացված էին նաև մեր ծրագրում, իրացրեց նշված մոտեցումը։ Շնորհակալություն։ Շնորհակալություն, Տիկին